Կառավարությունը առաջարկում է լրացումներ կատարել քաղաքացիական օրենսգրքում, ինչպես նաև անշարժ գույքի պետական գրանցման մասին օրենքում, որպիսի այսուհետ բացառվի նոր կառուցվող շենքերում անշարժ գույքի արգու վաճառքը միաժամանակ մի քանի անձանց։ Արտահայտության նախարար Հրայր Թովմասյանի պարզաբանմամբ քաղաքացիական օրենսգրքում առաջարկվող փոփոխությամբ կսահմանվեն կառուցվելիք շենքի արգու վաճառքի առանձնահատկությունները։ Մի ինստիտուտ, որը նախկինում չի եղել, նկատում է նախարարը, իսկ անշարժ գույքի պետական գրանցման մասին օրենքում առաջարկվող փոփոխությամբ սահմանվելու է, որ կառուցվելիք շենքի վերաբերյալ առկա պայմանագրերը ևս պետք է սահմանված կարգով գրանցվեն կադաստրում։ Բացի այն, որ դրանք պետք է գրանցվեն, բացի այն, որ վերջիններիս վերաբերյալ պայմանագրերի կնքման պարագայում անհրաժեշտ կլինի նաև անշարժ գույքի կադաստրից միասնական տեղեկանքը, որը ցույց կտա, թե արդյոք այդ գույքը ծանրաբեռնված է, թե ոչ, նաև սահմանում ենք այլ կանոններ, մասնավորապես, որ նախնական գումարը, որը կարող է վճարվել կառուցապատողին, չի կարող ընդհանուր առաքի 20%-ից ավել դառնալ։ Եթե 20%-ն է, ապա պիտի ասենք, որ առավելագույնը 20%-ը կարող է կորցնել, կամ սա առավելագույնը, կամ 0 կարող է կորցնել, որովհետև ակնհայտ է դառնում, որ առնված այդ հողը կա, որը դրա սեփականատերը պետք է կառուցել, որովհետև եթե չկա սեփականության իրավունք, եթե չկա շինտուրծություն, դու չես կարող։ Եվ եթե համամասնությամբ կառուցվում է, այսինքն վճարել ես 80%-ը, շենքը 80%-ով պատրաստ է, այսինքն դու նորից 0 ես կորցնում, այսինքն մենք ռիսկերը ըստ էության կզրոյացնենք այս։ Եվ այն իրավիճակները կրկնում են, որոնք արդեն են մեզանում, կապված, կթրում, կապված այդ պայմանագրի կողմերի հետ, մենք չենք դնում։ Իդեպ արդեն իսկ արձանագրվել են դեպքեր, երբ Երևանի տարբեր հատվածներում կառուցվող շենքերի սեփականատերերը բնակարանները վաճառել են միաժամանակ մի քանի հոգու։ Օրերս կանոնավորվեց Խարդախության համար մեղադրվող ԳԱՊ բնակշին ընկերության տնօրեն Գագիկ Պապոյանը։ Ըստ քրեական գործի, Պապոյանը ԳԱՊ բնակշինի կառուցած էլիտար շենքերի բնակարանները վաճառել են մի քանի մարդու, նրանցից հափշտակելով խոշոր գումարներ։ Դա միակ դեպքը չէ, մի քանի տասնյակ քաղաքացիներ էլ, ովքեր ժամանակին վստահել էին Նորաշեն 2007 կոոպերատիվին, հետագայում պարզել էին, որ իրենց բնակարանները ևս վաճառվել են միաժամանակ մի քանի անձանց, և արդեն մեկ տարի է, ինչ պայքարում են իրենց իրավունքների համար։